Londonum գործող ֆինանսական խորհրդատու Կեյպր խորհրդատվական ընկերության հիմնադիր Արմեն Փափազյանի խոսքով 2015-ին Հայաստանի տնտեսությանը դժվար ժամանակներ են սպասվում եւ այսօր իշխանությունների հստակ կամքի կարիքը կա տնտեսությունում առկա մոնոպոլիզացված վիճակը ներդրումային պատկերը փոխելու համար։ Ազատության այդ զրույցում Փափազյանը բաց թողնված լուրջ հնարավորությունների տարի բնորոշեց անցնող 2014-ը։ Հիմա 2015-ի շեմին և Ռուսաստանի հետ կապված տարբեր խնդիրներու պատճառով լանի քաղաքական, տնտեսական, թե ռուբլու հետ կապված կամ նավթիկների հետ կապված մենք դժվար ժամանակներու թեման դիմանենք։ Այդ իրականությունն է և Ռուսաստանի տնտեսության հետ կապված բոլոր տարբեր իրականությունները մեր վրա ուղղակիորեն ազդելու են անհասկաց։ Փափազյանի խոսքով Հայաստանի իշխանությունները այսօր պարտավոր են այնպիսի քայլեր անել, որոնք նորարարության ճանապարհով կփոխեն երկրի տնտեսական իրավիճակը։ Սա հնարավոր կլինի անել միայն այն ժամանակ, երբ բոլորը օրենքի առջև հավասար լինեն, ասաց Արմեն Փափազյանը։ Նա անդրադարձավ նաև նախորդ մի քանի շաբաթներին տեղի ունեցած դրամի փոխարժեքի կտրուկ տատանումներին։ Ըստ Փափազյանի, Հայաստանի կենտրոնական բանկի այդ օրերի քայլերը մասնավորապես սակարկությունների ճանապարհով սահմանափակ քանակությամբ դոլար վաճառելը, որն էլ իր հերթին աստիճանաբար նվազելու է մինչև դեկտեմբերի վերջ, խուճապի տարածման մեջ բավականին լուրջ դեր խաղացին։ Կարելի էր առնել շատ հստակ քայլեր, որ այդ խուճապը դեղի չունենար, ես ադոր համոզված եմ։ Օրինակ ինչ քայլեր, մեկ քայլ կարող եք նշել։ Նախ եւ առաջ պետք է նշել, որ երբ սակարկություններ առաջադրվեցան Կենտրոնական բանկի կողմից, և թե պատճառները այդ տրամապանության ինչ որ են, լսվել է, որ քինի դոլարի փոխարժեքի քինի հստակացման համար են արվում և այլն, ես կարծում եմ, որ այդ շաբթվա ընթացքին պետք է շատ հստակ, եթե դոլարի խնդիր չունենք, եթե արդարժույթի խնդիր չունենք, պետք է այդ շաբթվա ընթացքին հստակ քինով շուկային մատակարարել այն դոլարը եւ այն քանակությամբ, որ պետք է, որ որպեսի բանկերը եւ նաեւ ընդհանրապես ժողովուրդը այդ խոճապին չմատնվեր։ Արմեն Փափազյանի կարծիքով, քանի դեռ վերացած չեն դրամի արժեզրկման հիմնարար պատճառները, քաղաքական լարվածությունը Արևմուտքի ու Ռուսաստանի միջև, նավթի գների հետագա նվազման հեռանկարը, որոնք բերում են ռուբլու արժեզրկմանը և որն էլ իր հերթին կարող է նպաստել դրամի արժեզրկմանը, խոսել Հայաստանի արժույթի երկարատև կայունացման մասին դեռ վաղ է։